ԱՄՆ-ի նախագահը Բարակ Օբաման եւ արտաքաղաքնի որոշման համաձայն 2016 թվականին երկրից արտակսվեցին ռուս 35 դիվանագետներ մոսկվայից փորձելով պատժել ԱՄՆ-ի նախագահական ընտրություներում միջամտություն ցուցաբերելու փորձերի համար երկու հաստատություններից մեկը որտեղ աշխատում էին դիվանագետները գտնվում է Մերելենս մյուսը Նյու Յորք նահանգի ղեգածեցիլ վայրերում ռուսներն ասում են թե դրանք դաչաներ են որոնք օգտագործվել են որպես հանգստավայրեր Ամենան ընդդում է որ դրանք իրարվել են հետախոզական նպատակներով։ Այդ դեպարտամենտի խոսնակ Հեդեր Նոյերթը չնայած լրագրողների համառությանը հրաժարվել է մանրամասություններ հայտնել այժմ անցկացվող բանակցությունների մասին։ Նա չի ասել նաև թե արդյոք պետք կարտուար Ռեքսթիլերսենը կողմ է հաստատությունները հետ վերադարձնելու առաջարկին, թե ոչ։ Իսկ Ռուսաստանը հանդես է գալիս պատասխան քայլի դիմելու սպառնալիքներով։ Ինչպես Ատլանտյան խորուրդ վելոցական կենտրոնի փորձագետ Ուկրաինայում ԱՄՆ-ի նախին դեսպան Ջոն Հերբսն է ասում, Ռուսաստանի ներգադիր գործողությունը շատ է նոմանվում խորհրդային քաղաքականությանը։ Եթե մենք հանդիպում ենք նրանց լրտեսներին ու արտաքսում, նրանք անմիջապես արտաքսում են Ամերիկացի նույն թևի դիվանագետների։ Նրանք երբեք չեն ընդունում իրենց մեղքը, և դա միշտ է եղել նրանց բարվելաձևը։ Երբ սիխոսկերով չի բացառվում, որ Մոսկվան դիմի պատասխանքայլերի։ Ամերիկան ասում է նա նույնպես դա չաունի Ռուսաստանի դարձքում եւ Ռուսաստանը կարող է վերցնել այն։ Հիշում եմ, երբ Օբաման դիմեց Ասքայլին խոսակցություններ գնում, որ ռուսները կփակեին մեր դեսպանության աշխատակիցների երեխաների համար ցորцоխ դբրոցը։ Դա իարքե շատ թահաչ քայլ կլիներ, ու այդ դեպքում մեր կողմից շատ ավելի խիստ պատասխան քայլ իրագործվեր։ Երկու շաբթյore՝ Պետդեպարտամենտերիցելել Ռուսաստանի փոխարտ գործնախարար Սերգեյ Ռիապկովը, որը հանդիպում էր ունեցել փոխպետքարտուղար Թոմաս Ջանոնի հետ, այն հարցին, թե արդյոք Ռուսաստանը ՀԱՀ-նում գտնվող իր հաստատությունները հետ տանալու ուղու վրա է, նա տվել էր կարճ պատասխան. Գրեթե։ Ալամ Վանեցյան Ամերիկայի ձայն Վաշինգտոն։